մերձը ագիրը է 250-ատ բաժամունք վերանորոգել։ Աս դարվա սկիզբը ունենք 105-ատ վերանորոգված եւ մինչեւ դարվա վերջ 50-ատ ավելի 55 ավելի ավելանալու է, ուզե ասել որ մինչեւ դարվա վերջը 160-ատ վերանորոգված ունենալու ենք աս 250-ի պրոյեկտի վրա։ Աս վերանորոգումները միայն չէ շենքը վերանորոգել, ինքը շատ մի շարք նոր ծառայություններ ավելացնում է սպասարկման ժողովրդին համար, հաճախորդներին համար, ունինք ինտերնետը բոլորին համար, ունինք ֆաքսը, ունինք կոմերցիոն ծառայություն, ունինք աս նոր բանը, որ կատալոգն է, որ ժողովուրդը կարող է պատվիրել բաժամունքում ես ստանալ իր դունը։